ասենք կանանց սեռական դիսֆունկցիաների մասին։ Իրականում կանանց սեռական դիսֆունկցիաները բաժանվում են հիմնականում 4 խմբի՝ սեռական ցանկության նվազում, սեռական գրգռման խանգարում, սեռական ցավ կամ ցավ-սեռական հարաբերության ժամանակ եւ օրգազմի խանգարումներ կամ օրգազմիկ դիսֆունկցիա։ Հիմնականում մեծ մասով հանդիպում են նաև օրգազմի դիսֆունկցիան, Հայաստանի տվյալներով կարող եմ ասել, հիմնականում կանանց մոտ է դա հանդիպում։ Օրգազմի դիսֆունկցիան բնորոշվում է նրանով, որ կանայք չեն կարողանում հասնել օրգազմի կամ հասնում են շատ դժվարությամբ կամ երբևէ ընդհանրապես չեն ունեցել օրգազմ։ Պատճառները կարող են տարբեր լինել, կարող են լինել ընդհանուր այլ հիվանդությունների պատճառով երկրորդային, այսպես ասած, կարող է լինել կրթությունից կախված, այսինքն կանայք քիչ ինֆորմացված են կամ դեզինֆորմացիայի պատճառով իրենց մարմինը չճանաչելով չեն կարողանում գիտակցել կամ հասկանալ, թե ինչ պետք է անել, որպեսզի իրենք հասնեն օրգազմին։ Կարող է լինել սիտուացիան, այսինքն կոնկրետ դեպքերում, կոնկրետ իրավիճակներում, կոնկրետ զույգի հետ կամ մենակ առանձին։ Պատճառներից կարող են լինել նաև տարիքը, այսինքն մենոպաուզայի շրջանում, երբ կանանց մոտ հորմոնալ խանգարումների կամ հիմնական էստրոգենի նվազման պատճառով տեղի ունենում որոշակի ֆիզիկալ նաև փոփոխություններ, հեշտոցի չորություն, որը նույնպես կարող է հանգեցնել օրգազմի հասնելու դժվարության։ Հիմնականում դիմում են կանայք, ոչ թե զույգերով, սակայն պետք է նշեմ, որ շատ կարևոր է զույգային թերապիան եւ զույգի ներգրավվածությունը, քանի որ բուժումը կատարվում է զույգով, զույգային թերապիայի, սեքս թերապիայի միջոցով, հոգեթերապիայի միջոցով, կոգնիտիվ վարքային թերապիայի միջոցով, կոնքի հատակի մկանների վարժանքները նույնպես խորհուրդ են տրվում։ Բուժման մեջ շատ կարևոր նշանակություն ունի, թե ինչ անձի հետ ենք աշխատում, քանի որ անձնային առանձնահատկությունները, կյանքի պատմությունը շատ մեծ նշանակություն ունի եւ բուժումը շատ անհատական է, այսինքն նույն գանգատով տարբեր մարդկանց տարբեր տեսակի մոտեցումներ են անհրաժեշտ։